Դեկտեմբերի 5-ը կամավորների միջազգային օրն է։ Այդ առիթով Հայաստանի ազգային պատկերասրահում լուսանկարների ցուցահանդես բացվեց։ Հայ կամավորների միությունը ներկայացրեց «Ես կամավոր եմ» ծրագիրը, որի նպատակն է բարձրացնել իրազեկությունը կամավորության մասին։ Հայաստանում շատ հաճախ կամավոր բառն ասոցացվում է միայն պատերազմի կամ բնական աղետների հետ, երբ օգնություն է ցուցաբերվում ծանր վիճակում հայտնված մարդուն։ Սակայն աշխարհում ապրում են բազմահազար մարդիկ, ովքեր կամավոր են խաղաղ պայմաններում։ Մոսկվա բնակ Արսեն Պետրոսյանն օրինակ արդեն 3 ամիս է Հայաստանում է որպես կամավոր եւ իր գիտելիքներն է փոխանցում ինտերնետային համաժողովներով հետաքրքրվողներին։ Եվ որ իմացել եմ, որ դա հնարավորություն կա կամավորական աշխատել ու ապրել այստեղ, իմ մասնագիտությամբ, ու որ իմ մասնագիտությամբ կարող է օգտակար լինի Հայաստանին, ես միանգամից ուզեցել եմ, որովհետեւ իմ համար է դա շատ կարեւոր է։ Հայ կամավորների միությունը գործում է 2000 թվականից։ Երեք հիմնադիրներից մեկը առաքելական եկեղեցու սպասավոր է՝ Տեր Հովնան Քահանադեմերճյանը։ Տարիներ առաջ հենց նա է իր ընկերների հետ որոշել կամավորության մշակույթը զարգացնել Հայաստանում, աջակցել հայ եւ օտարազգի կամավորներին կատարելու իրենց առաքելությունը։ Տեր Հովնանն այժմ ծառայում է Ամերիկայի Արևելյան Հայոց թեմում, Ֆլորիդայի Սուրբ Հակոբ եկեղեցում։ Ներկայումս կան շատ կամավորներ, բայց իրենք բացահայտված չեն Հայաստանում ու մենք փորձում ենք իրենց մի քիչ բացահայտել։ Կամավորությունը մարդկանց անհատույց ծառայելն է ինքնակամ եւ սիրով։ Կամավորը հասարակության խնդիրներն իրենը համարող մարդն է։ Ես կամավոր եմ ծրագրին աջակցող Counterpart International կազմակերպության ղեկավար Ալեքս Սարդարի կարծիքով, սակայն կամավորությունը միայն անհատի վերաբերմունքը չէ, այն նաեւ պետության խնդիրն է։ Գիտեք, ընդհանրապես զարգացած երկրներում տնտեսապես եւ քաղաքապես, սոցիալապես զարգացած երկրներում կամավորական աշխատանքը դիտարկվում է որպես տնտեսության զարգացման եւ աճի կարեւոր բաղադրիչներից մեկը։ Միջոցառմանը ներկա էին նաեւ մայրաքաղաքի ավագ դպրոցների սաներ, ովքեր մասնակցել են «Ես կամավոր եմ» թեմայով շարադրության մրցույթին։ Նրանցից լավագույններին միությունն այդ օրը մրցանակներ հանձնեց։ Արժեքներ կան, որ համամարտկային են անշուշտ եւ կարծում եմ, որ բարի կամքը, բարի գործությունը, մարդասիրությունը, սրանք այն արժեքներն են, որ եւ այո, միացնում են ողջ մարդկությանը։ Շնորհակալական հավաստագրեր ստացան նաեւ ազգային պատկերասրահի կամավորները, ովքեր անցնող տարի հանդես էին եկել ամենատարբեր նախաձեռնություններով եւ աջակցել թանգարանի գործունեությանը։ Ես կամավոր եմ լուսանկարների ցուցահանդեսը կգործի մինչև դեկտեմբերի 16-ը։